Ադրբեջանը շարունակում է նախապայմաններ սահմանել եւ կրկնել դրանք, այդպիսով խուսափելով ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը ազատության հետ հարցազրույցում պնդել է, թե առանց Հայաստանի սահմանադրության փոփոխության, առավել եւս առանց մայր օրենքից անկախության հռչակագրի հիշատակումը հանելու, Երևանի հետ խաղաղության պայմանագիրը չի ստորագրվի։ Քաղաքագետ Ստյոպա Սաֆարյանի կարծիքով խաղաղության պայմանագիրը չստորագրելու Ադրբեջանի պատրվակները համոզիչ չեն, և Ադրբեջանը բանակցությունները փակուղի է մտցրել հատուկ նպատակով։ Ալիևը պրոցեսը մտցնում է փակուղի, հետո պահանջում է, որպեսի գին վճարվի, որպեսի այդ փակուղին վերացվի։ Դրանք բոլորը շանտաժ են միջազգային մակարդակով փակելու Արցախյան խնդիրը, որովհետև կար մի ժամանակ 20 թվականից հետո, երբ աշխարհը եւ այդ թվում եւ արևմտյան երկրները, մասնավորապես Միացյալ Նահանգների եւ Եվրոպական ազգացիկ դերությունները, որոնք այս պրոցեսում առկա էին, նրանք բոլորը ըստ էության հայտարարեցին, որ հակամարտությունը լուծված չէ և հակամարտությունը չունի ռազմական լուծում։ Հայաստանը ըստ նրա չպետք է համաձայնի որևէ նախապայմանի, խաղաղության պայմանագրի համար Ադրբեջանի նախապայմանները անընդունելի պետք է համարվեն։ Հայաստանը չպետք է թույլ տա, պաշտոնական Երևանի դիրքորոշում պետք է այս առումով շատ հստակ լինի, առավելևս երբ անկախության հռչակագիրը ընդհանրապես քննարկման թեմա չի կարող լինել, որովհետև դա եղել է, այսպես ասենք, Հայաստանի անկախացման ճանապարհային քարտեզը։ Վերջո այդ փաստաթղթում բազում այլ դրույթներ այսօր չեն գործում։ Քաղաքագետի խոսքով արևմուտքը պետք է հասկանա, որ այս փուլում ամենամեծ խոչընդոտը Ալիևն է, և առանց Ալիևին զսպելու բանակցային պրոցես չի լինելու։ Քանի որ ԱՄՆ-ում այժմ թեժ նախընտրական փուլ է և Միացյալ Նահանգների հաջորդ իշխանությունը դեռ ձևավորման փուլում է, Սաֆարյանի կարծիքով Ադրբեջանին բանակցային պրոցես վերադարձնելու հարցում կարևոր դեր կարող է խաղալ Եվրոպան, գոնե սանկցիաներ կիրառելու կամ սանկցիաների սպառնալիքներ հնչեցնելու առումով։ Առանց ճնշումների, ակնհայտորեն, Ալիևը, մի քիչ ոչ քաղաքագիտական բառը օգտագործելու, բայց լկստվելու ուրեմն իրավիճակում է, ռեժիմի մեջ է, սրան էլ գումարվում է այն, որ ըստ էության խոշոր առումով նա չպատժվեց ոչ 20 թվականի պատերազմ ստանդարտացնելու համար, ոչ էլ 23 թվականի էթնիկ զտումներ իրականացնելու համար։ Հարավային Կովկասում Եվրամիության ներկայացուցիչ Տոյվո Կլարի հարցազրույցը որոշակի զգուշացում է Ալիևին, կարծում է քաղաքագետը, ինչն էլ հանգեցրել է նրա հիստերիկ արձագանքին։ Ալիևին բարկացրել է արևմուտքի կոնցեպտը, որը արցախահայերի վերադարձի երաշխավորված և անվտանգ իրականացումն է։ Նաև Կլարը բարձրաձայնել է, որ հատկապես Եվրամիության և ամերիկյան բանակցությունների հարթակներում մի շարք խնդիրներով հաջողվել է համաձայնեցնել պարամետրեր, այդ թվում Նախիջևանով կապի, տարածաշրջանի ապաշրջափակման, հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի համար։ Այդ համաձայնությունները ակնհայտորեն այն չեն, ինչ ցանկանում է Ալիևը։ Դրա համար Ալիևը փորձում է տակավին բաց պահել պատերազմի պատուհանը, առավելևս նայելով, որ այս շրջանում, տարածաշրջանում մեծ ռիսկեր են կուտակվել, հատկապես Իսրայել-Իրանական առանցքով, և Ալիևը բնականաբար չի ցանկանա այս ընթացքում ստորագրել խաղաղության պայմանագիրը, փակել և համաձայնություն տալ այդ պարամետրերին, որոնք բացառում են նրա ռազմական ագրեսիան Հայաստանի որևէ տարածքի և առաջին հերթին Սյունիքի նկատմամբ։ Ալիևի զայրույթը ըստ Սաֆարյանի պայմանավորված է նրանով, որ ինքը չկարողացավ Վաշինգտոնին կամ եվրոպական երկրներին համոզել աչք փակել ռազմական ագրեսիայի իր ծրագրերի վրա, և դրա համար արևմուտքի հետ իր հարաբերությունները բավականին լարված են դարձել։ Ավելին, Ադրբեջանը հասկանում է, որ եթե անգամ այսօր արևմուտքից չեն հնչում հակամարտությունը լուծված չէ արտահայտություններ, արևմուտքը չի համարում, որ կոնֆլիկտը լուծվել է և Լեռնային Ղարաբաղի հարցը փակ է։ Մարինե Խարատյան, Էդգար Դավթյան, Լուրեր։